Հարգարժան պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, այս հարցով ձեզ է ներկայացվում Հայաստանի Հանրապետության ու վերակառուցման ու զարգացման միջազգային բանկի միջև համընդհանուր առողջապահական ծածկույթի ծրագրի իրականացում վարկային համաձայնագրի ստորագրման առաջարկությանը հավանություն տալու ՀՀ կառավարության որոշման նախագիծը 102 միլիոն եվրո արժեղությամբ վարկային ծրագրի նպատակներն են աջակցել Հայաստանի Հանրապետությանը, մասնարարպես Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությանը առողջության համապարփակ ապահովագրության ներդրման ընթացքում, ինչպես նաև վայելավելու առողջության առաջնային պահպանման բժշկական օգնության որակը եւ իրագործումը, բարձրացնել երկրի առողջապահական ծախսերի արդյունավետությունը եւ նվազեցնել առողջապահական ծառայություններից օգտվելու ֆինանսական խոչընդոտները բնակչության շրջանում։ Վարկային ծրագիրը արդյունքահեն է, այսինքն վարկային գումարից մասնահանումներն իրականացվելու են նախապես համաձայնեցված եւ սահմանված թիրախների ցուցանիշների հասնելու դեպքում։ Նշեմ, որ վարկային ծրագրի փաթեթի նախապատրաստումը տևել է շուրջ 1 տարի եւ սերտորեն աշխատել ենք ցուցանիշների մշակման ուղղությամբ մեր գործընկերների ֆինանսների նախարարության գործընկերների եւ համաշխային բանկի գործընկերների հետ։ Հարկեմ համամասնարարպես նշել, որ առողջության համապարփակ ապահովագրության մասին օրենքի ընդունումից է կախված թե ծրագրի անհրաժեշտությունը, թե սահմանված ցուցանիշներին հասնելը։ Նախագիծը հիմնված է եւ համահունչ է Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-26 թվականների ծրագրի ծրագրին եւ ինչպես նաեւ առողջապահության համակարգի 23-26 թվականների զարգացման ռազմավարությանը։ Վարկային համաձայնագրի նախագիծը փոխհամաձայնացվել է վերակառուցման և զարգացման միջազգային բանկի ներկայացուցիչների հետ 20 թվականի մայիսի 21-ին տեղ ունեցած բանակցությունների արդյունքում և ծրագրի ավարտի ամսաթիվ 2029 թվականի սեպտեմբերի 20-ն է։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, Տիկինանշան։ Խնդրեմ, հարգելի գործընկերներ, կան կարծիքներ, առաջարկություններ, հարցի հետ կապված, չկան, դնում եմ քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշում ընդունվեց։ Հաջորդ հարցը, համեցեք Տիկին Անդրեսը։ Շնորհակալություն, հարգելի պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացված նախագիծը Հայաստանի Հանրապետության